Վարակել են ավսկսանք։ Բարի երեկո հարգելի ֆուտբոլասերներ։ Այսօր AFL-ում, AFL-ի հերթական Winter Cup-ի առաջնության 3-րդ տուրի շրջանակներում հանդիպում են Բետիսն ու Մարսելը։ Մինչդեռ թիմերը ողջունում են միմյանց, փորձենք ներկայացնեմ ձեզ մրցող թիմերի կազմերին։ Բետիս համար 1 Արմեն Մարգարյան, համար 5 Սուրեն Հայրապետյան, համար 9 Գոր Գևորգյան, համար 4 Հարություն Թորոսյան, համար 78 Գևորգ Բադալյան, համար 11 Արման Մարգարյան, համար 88 Դավիթ Հովանիսյան և համար 7 Դավիթ Մուսախանյան։ Գնդակով Բետիսի ֆուտբոլիստներն են, փոխանցում Բատալյան, և դեպի դարպասապահ Մարգարյանը, Թորոսյան, նորից հետ փոխանցում դարպասապահին, նաև ներկայացնեմ Մարսելի հայտացուցակին։ Դարպասապահ Հրանտ Ստեփանյան, համար 5 Հայ Գևորյան, համար 6 Կարլեն Վարդանյան, համար 11 Գևորգ Հայրոյան, համար 14 Սարգիս Սարգսյան, համար 17 Նարեկ Իսկանդարյան, համար 22 Դավիթ Ջուլհակյան, համար 77 Մարկ Տորչյան և համար 88 Հովո Իրիցյան։ Այսպիսով հետևենք հանդիպման ընթացքին։ Գնդակը խաղի մեջ է մտցնում Մարսելի դարպասապահ և Մարսելը կփորձի զարգացնել հերթական գրոհը։ Ճիշտ է, հիմա տեղին ունենում Winter Cup-ի 3-րդ տուրի հանդիպումները, բայց Մարսելը առաջի 2 տուրը բաց է թողել և 3-րդ տուրում խաղում է իր առաջին խաղը, իսկ ահա Բետիսը արդեն 2 խաղ անցկացրել է և 1 միավորով զբաղեցնում է 9-րդ հորիզոնականը։ Նորից Մարսելի ֆուտբոլիստներն են գնդակով, ձախ եզրով է շարժվում, փոխանցում, երկար փոխանցում դեպի աջ եզր, չկարողացավ հարձակվողը հասնել գնդակին և հարված դարպասից։ Մարգարյանը կմտցնի գնդակը խաղի մեջ։ Հայրապետյան, նորից Թորոսյան և նորից դարպասապահը։ Եզրից գնդակը ներս կմտցնեն Բետիսի ֆուտբոլիստները։ Ինչպես նաև այսօր Բետիսի հայտացուցակում է Արմեն Գրիգորյանը համար 17։ Հայրապետյան շարժում է առաջ, Գևորգյան, Մարգարյան հարված և շատ քիչ շեղությամբ գնդակը դուրս եկավ սահմաններից, բավականին վտանգավոր գրոհ էր։ Մինչ այլոց Արման Մարգարյան տիրապետում է բավականին լավ
եւ տեխնիկապես ուժեղ հարվածների թե աջ թե ձախ ոտքով։ Գևորգյան ինչ լուծում Մուսախանյանին փոխանցում գնդակը, Մուսախանյանը փորձում երկար փոխանցումով գնդակը հասնել աջ եզր։ Բայց Բետիսի խաղացողը չհասցրեց գնդակը կասեցնել եւ նորից Մարսելը կսկսի փորձելը իր հերթական գրոհը։ Մարսելն է գնում առաջ։ Հայրապետյանը վերջին պահին սա անկումով գնդակը կարողացավ դուրս հանել, նորից Հայրապետյան։ Տարբերակները այնքան էլ շատ չեն, Մարգարյան եւ եզրից պետք է նետեն Բետիսի ֆուտբոլիստները։ Վտանգավոր պահ է ձախ թևից Մարգարյանը։ Հայրապետյան հարված եւ շեղությամբ ընթացավ Սուրեն Հայրապետյանի հերթական հարվածը։ Նորից Մարսելի ֆուտբոլիստներն են գնդակով։ Գերազանց անցում էր ետ։ Պետք է հարվածել, ուշադրեց, հարված եւ պաշտպանները կարողացան վերջին պահին գնդակը հեռացնել։ Այստեղ ոնց որ Մարսելի ֆուտբոլիստը վնասվածք է ստացել, բայց իրախություն մեզ լուրջ չէր վնասվածքը։ Վերադարձեցին Մարսելի ֆուտբոլիստները գնդակը Բետիսին։ Թորոսյանը կրկին փորձում է ուղիներ փնտրել։ Գերազանց պատ խաղարկեցին Հայրապետյանը եւ Գևորգյանը։ Մարգարյանն է խլում գնդակը։ Մուսախանյան գերազանց փոխանցում Մարգարյանին կլինի հարված։ Հարվածը շեղ է նորից ստացվում։ Արդեն ոնց որ գոլը հասնանում է Բետիսի։ Մարսելի պաշտպանները շատ են տարածություն տալի Բետիսի հարձակվողներին, պետք է ավելի լուրջ լինել, ավելի ուշադիր, քանի որ թե Մարգարյանը, թե Մուսախանյանը տիրապետում են անհատական բարձր որակների։ Պես որ Մարսելի պաշտպաններին հեշտ խաղ չի սպասում այսօր։ Մարգարյան։ Նորից Մարգարյան շատ ակտիվ է խաղի մեկնարկում, Մուսախանյանը կորցնում է գնդակը։ Եվ գնդակին տիրում է Արմեն Մարգարյանը։ Հայրապետյան։ Նորից Մարգարյան, Հայրապետյան, Գևորգյան, լավ տարբերակ ունեն աչից։ Փորձեց փոխանցում կատարել, բայց Մարսելի ֆուտբոլիստը վերջին պահին գնդակը դուրս հանեց անկյունային։ Արմեն Գրիգորյանը կփորձի անկյունային իրացնել։ Փոխանցում հարված, Հայրապետյան գերազանց հարված էր, առաջին հարվածը գլխով պաշտպանը կարողացավ հեռացնել, բայց նորից գնդակը հայտնվեց Հայրապետյանի մոտ, բայց այս անգամ նորից գնդակը շեղ ստացվեց։ Արդեն զգացվում է բավականին մեծ ճնշում Բետիսի կողմից։ Նորից Հայրապետյան, Մուսախանյան չանցավ, պատփորձեցի խաղարկել եւ հիմա հակագրոհի է նետվում Մարսելի ֆուտբոլիստները, գերազանց փոխանցում եւ առաջինը Մարգարյանը հասավ գնդակին, դուրս գալով իր տեղին շատ ժամանակին։
Նորից գնդակով Արմեն Մարգարյանն է, Արման Մարգարյանն է կներեք։ Մարսելի ֆուտբոլիստներն են գնդակով։ Խաղում տուգանային հարվածք իրացնեն Մարսելի ֆուտբոլիստները։ Տեսնենք ինչ օգուտ կտա այս ստանդարտները, չնայած որ խաղը այնպես է դասավորվում, որ նախաձեռնության ավելի շատ տիրում են Բետիսի ֆուտբոլիստները։ Եվ Մարսելը այսպիսի ստանդարտները պետք է փորձեն մաքսիմալ օգտագործեն դրական արդյունք հասնելու համար։ Փորձեց հարվածել, բայց շատ բարձր ընթացավ գնդակը։ Մարգարյանը կմտցնի գնդակը խաղի մեջ։ Մուսախանյան, հետ է նահանջե Մուսախանյանը։ Ոչ մեկ չի դիմավորում Մուսախանյանին։ Գևորգյան։ Խլում են պաշտպանները գնդակը եւ այստեղ երկուսը մեկի դեմ Մարսելի ֆուտբոլիստները ինչ լուծում։ Խճճվեց եւ կորցրեց։ Գևորգյան Մարգարյանը փորձեց փոխանցում կատարել եւ նորից անկյունային բավականին վտանգավոր հակագրոհ էր ճիշտ ասած Մարգարյանը փոխանցում է կատարում Հայրապետյան ոչ ստացվեց գնդակը պայել խաղի մեջ Մարսելը գնդակը մտցնի եզրից երկար փոխանցում գերազանց փոխանցում բայց Թորոսյանը իր տեղում է շատ ուժեղ պաշտպան է Թորոսյանը Մուսախանյան Գևորգյանին է փոխանցում հարված չհետևեց հարված Մարսելը բավականին հաջող է պաշտպանվում, ճիշտ ասած։ Ամեն դեպքում խոճապ չի նկատվում, բավականին վստահ։ Մուսախանյանն է նորից գնդակով։ Եզրից կնետեն Բետիսի ֆուտբոլիստները։ Դեյս ուզող։ Հայրապետյան հետ փոխանցում Թորոսյանի Նորից Հայրապետյան Կենտրոնով է շարժում Թորոսյանը փոխանցում Մարգարյանին Մարգարյան փորձեց փոխանցում կատարել Գևորգյանին չստացվեց նորից Թորոսյան Վերցնում են գնդակը Մարսելի ֆուտբոլիստները շարժում են առաջ Բավականին հետաքրքիր հակագրոհ էր Մարսելի կողմից բայց վերջին հարվածը չստացվեց Նորից Մարգարյանը կմտցնի գնդակը խաղի մեջ Բադալյան Նորից Մարգարյան Մուսախանյանն ընդունում գնդակը կրնկով փոխանցում Բայց պաշտպանները հասնում են հեռացնել գնդակը Գրիգորյան գերազանց էր Բայց նույնքան գերազանց էլ խաղաց պաշտպանը Մարսելի Եվ շարժվում է առաջ Եվ տուգանային իրացնեն Մարսելի ֆուտբոլիստները Դեղին քարտ է ստանում Հայրապետյան Սուրենը Հարված և Մարգարյանը տեղում էր
Գնդակը նորից Մարսելի ֆուտբոլիստերի մոտ է, հեռացնում են Բետիսի ֆուտբոլիստերը, Գևորգյան, Մուսախանյան, արագանում է Մուսախանյանը և շատ արագ էլ գնդակը կորցնում է Մուսախանյանը։ Մարսելի ֆուտբոլիստերը փորձում են նորից հակագրող կազմակերպել։ Գերազանց փոխանցում էր։ Գերազանց փոխանցում և հարված և Մարգարյանը ֆանտաստիկ սևի հեղինակ է դառնում։ Փրկելով Բետիսին վերահաս գոլից։ Շատ անսպասելի էր, թե փոխանցումը, թե հարվածը, բայց շատ վտանգավոր էր, պարզապես Բետիսը փրկվեց։ Աշտվում է Գրիգորյանը, ընդունում է գնդակը, երկար փոխանցում, Մուսախանյան, բայց մրցավարը սուլում է, քանի որ գնդակը դուրս էր եկել դաշտի սահմաններից։ Բավականին հանգիստ, անդաղ Մարսելի ֆուտբոլիստները շարժվում են առաջ, փոխում են գրոյի ուղղությունը։ Տեսնենք այս գրոյի ինչ կտա Մարսելին։ Գերազանց փոխանցում է կլինի հարված և Թորոսյանն է փակում գնդակի ճանապարհը։ Նորից Մարսելն է գրոհում և դարպասապա Մարգարյանն է տիրում գնդակին։ Եվ այսպես ընդամենը 2 րոպեվա մեջ բավականին սուր պահեր ունեցան Մարսելի ֆուտբոլիստները, որոնք որ ավելի սուր են, քան թե Բետիսի կազմակերպած գրոհները մինչ այդ, բայց հաշիվը մնում է անփոփոխ 0-0։ Մարսելն է գնդակով, Մուսախանյանը խլում է, փոխանցումը սխալ և 11 մետրանոց։ Սխալ փոխանցում էր և Մուսախանյանը շատ արագ ախր հասցրեց արագություն հավաքել, գնդակը խլել և պաշտպանին ոչինչ չէր մնում անել, քան խախտել կանոնները։ Այսպիսով 11 մետրանոց, բավականին լավ հնարավորություն են Բետիսի ֆուտբոլիստները հաշիվ բացելու համար, ով է հարվածելու, նույն ինքը Մուսախանյան Դավիթը։ Տեսնենք։ Այսպես, հարված, բայց դարպասապա հարվածից առաջ դուրս էր եկել և նորից պետք է կրկնվի հարվածը։ Ակամայից հիշեցի երեկվա հանդիպումը Միլան Արաքս, երկու թիմերն էլ հարված Մուսախանյան հարված և գոլ, գերազանց հարված, 1-0։ Այսպիսով հաշիվը բացված է, 11 մետրանոցից հաշիվը բացեց Դավիթ Մուսախանյանը, առաջին հարվածը դարպասապա ետ մղեց, բայց քանի որ հարվածից առաջ դարպասապա գծից դուրս էր եկել, նորից կրկնեցին հարվածը։ Մուսախանյան, ֆանտաստիկ անցում էր, հարվածն էլ բավականին ուժեղ, բայց ցավոք բարձր ստացվեց։ Եվ այսպիսով շարունակեմ միտքս, նոր երկրորդ փորձից արդեն Մուսախանյան Դավիթը դարձավ գոլի հեղինակ, ակամայից
Հիշեցի երեկվա հանդիպումը Միլան Արաքս խաղի, որտեղ որ երկու թիմերն էլ 11 մետրանոց վաստակեցին։ Միլանը 3 անգամ հարվածը կրկնեց նույն խնդրի պատճառով, քանի որ դարպասապահը անընդհատ դուրս էր գալիս իր տեղից, բայց այդպես էլ գոլի հեղինակ չդարձան 11 մետրանոցից եւ նույնն էլ Արաքսի ֆուտբոլիստները երկու անգամ էլ իրենք հարվածեցին, բայց նորից չկարողացան գրավել դարպասը մրցակցի։ Այնպես որ պետք է մեր դարպասապահները ավելի աչալուրջ լինեն, տիրապետեն այսպես ասած այդ պրոցեսին եւ հարվածից առաջ գծից առաջ չելնեն։ Գնդակը եզից մտցնում է Բետիսի ֆուտբոլիստները, Մուսա Խանյան, ինչ տարբերակներ ունի, Հովանիսյան, նորից Հովանիսյան, խլում են Մարսելի ֆուտբոլիստները, շարժում են առաջ, փոխանցում, եւ այստեղ Թորոսյանը հանգիստ գնդակ ընդունում է, փոխանցում են նույն Մուսա Խանյանին, Մուսա Խանյանը տարբերակներ է փնտրում, գտնում է Հովանիսյանին, Հովանիսյանը շարժում առաջ, հարված, բայց բարձր։ Նորից Մարսելի ֆուտբոլիստները դանդաղ շարժում են առաջ, հետ փոխանցում եւ նորից նույն սխալ, այս անգամ արդեն Մարկարյանն է խլում գնդակը, հետ փոխանցում, Մուսա Խանյանը կընդունի գնդակը, գերազանց փոխանցում, գերազանց հարված, բայց մի փոքր շեղ ընթացավ նորից հարվածը։ Նորից Մարսելի ֆուտբոլիստները շարժում են առաջ, փոխանցում, Հայրապետյանը հիմա տիրում գնդակին, երկար փոխանցում Հովանիսյանին, Հովանիսյանի հարված եւ գոլ, 2-0, գերազանց հարված էր։ Այսպիսով հաշիվը արդեն 2-0 է, երկրորդ գոլի հեղինակը դարձավ Դավիթ Հովանիսյանը, այո, Մարսելի գործը ավելի բարդացավ, քանի որ արդեն երկու գնդակ պետք է հետ բերեն, տեսնեք ինչպես կավարտվի այս գրոհը եւ Հայրապետյանն է խախտում կանոնները։ Հուսանք երկրորդ խաղակեսում Մարսելը ինչ-որ նոր լուծումներ կառաջարկի եւ կկարողանան խաղը հետ բերել, այսպես ասած։ Տեսնենք ինչ են մտածել Մարսելի ֆուտբոլիստները այս խաղարկման ժամանակ։ Ուղիղ հարված դժվար թե լինի, քանի որ անկյունը շատ սուր է, բայց սուր փոխանցում հնարավոր է։ Վերևից փորձեց փոխանցում կատարել Մարսելի ֆուտբոլիստը, բայց անհաջող։ Գրիգորյանն է գնդակով, հետ փոխանցում դարպասապահ Մարկարյանին, Հովանիսյան Դավիթն է գնդակով, շարժվում է առաջ, սուր փոխանցում դեպի Մարկարյանին, չստացվեց, բայց Հայրապետյանը նորից վերցնում է գնդակը, Գրիգորյան, երկար փոխանցում, բայց առաջինը գնդակին հասնում է Մարսելի պաշտպանը։ Գևորգյան վերադարձրեց գնդակը Բետիսի ֆուտբոլիստերին, Հայրապետյան, նորից Գրիգորյանն էլ բավականին ակտիվ է մտել խաղի մեջ, հետ փոխանցում Մարկարյանին,
Նորից Հովանեսյան։ Խլում է գնդակը Մարսելի ֆուտբոլիստը դե։ Հարված։ Ինչպիսի դիրքից է վրիպում Մարսելի ֆուտբոլիստը։ Շատ ափսոս։ 100%-անոց պահ էր։ Եվ կանոնները խախտում է Գրիգորյանը, բայց ինչպիսի պահ էր։ Վերջի պահին Թորոսյանը փրկեց դրությունը դատարկ դարպասից գնդակը դուրս հանեց։ Սպիսով փոխանցում և հեռացնում են Բետիսի ֆուտբոլիստերը։ Մարգարյան դեպի Հովանեսյանին, շարժում է առաջ Հովանեսյանը, Գևորգյան և այսպիսով առաջին խաղակեսն ավարտված է, 2-0 առջևում է Բետիսը։ Եվ այսպիսով սկսում է երկրորդ խաղակեսը Բետիս Մարսել հանդիպման, հաշիվը 2-0, առջևում Բետիսն է։ Գոլերի հեղինակներ են դարձել Դավիթ Մուսախանյանը 11 մետրանոցից և Դավիթ Հովանեսյանը։ Եվ այսպես տեսնենք երկրորդ խաղակեսում Մարսելը ինչ կառաջարկի Բետիսի ֆուտբոլիստերին։ Կանոնների խախտում դաշտի կենտրոնում Գևորգյանի կողմից, բայց միտումնավոր ոչինչ չկար, եթե լինենք անկեղծ, զուտ խաղային դրվագ էր։ Այսպիսով, հաղթանակի դեպքում Բետիսը կունենա 3 խաղից 4 միավոր և բավականին կբարելավի իր դրությունը մրցաշարային աղյուսակում, իսկ Մարսելը հիշեցնեմ, որ ճիշտ է 3-րդ տուրի խաղ են խաղում այսօրվա թիմերը, բայց ամեն դեպքում իրենց առաջին հանդիպումն է։ Եվ բավականին ասեմ, Մարսել թիմը բավականին նոր ֆուտբոլիստեր ունեն և կան մարդիկ, որ իրենց համար սա առաջին հանդիպումն է Մարսելի կազմում, դրա համար էլ երևի կա մի քիչ խաղակապակցվածության հետ խնդիր միմյանց հետ, գնդակով տիրում է Մարգարյանը, փոխանցում Հովանեսյան, շարժում է առաջ, Մուսախանյան, Գևորգյան, Գրիգորյան, սուր փոխանցում և դարպասապա տիրում է գնդակին։ Ավելի շատ հարված ստացվեց Գրիգորյանի մոտ, քան թե փոխանցում։ Հայրապետյան, Հովանեսյան, Մուսախանյանը տիրեց գնդակին, նորից Հովանեսյան, առջևում տարբերակներ չունեն Բետիսի ֆուտբոլիստները, նորից Հովանեսյան, դարվածի թե փոխանցի, փոխանցում, Հայրապետյան, հարված և շեղեր, բավականին վտանգավոր գրո էր Բետիսի կողմից, բայց արդյունք չտվեց։ Մարսելն է գնդակով և եզրից կնետեն Մարսելի ֆուտբոլիստները։ Գևորգյանն է հասնում առաջինը գնդակի, Թորոսյան, բավականին գրակետ են դուրս գալիս պաշտպանությունից Բետիսի ֆուտբոլիստերը, չի հասնի Գրիգորյանը այս գնդակին և եզրից կնետեն Մարսելի ֆուտբոլիստերը։
Կրունկով գեղեցիկ փոխանցում էր Մարսելի ֆուտբոլիստի կողմից։ Երկար փոխանցում, բայց հասցեատեր չգտավ այս փոխանցումը։ Եզրից նետում են Բետիսի ֆուտբոլիստները Գևորգյան, Թորոսյան։ Որցեց երկար փոխանցում կատարել առաջ, բայց Մարսելի ֆուտբոլիստները գնդակը դուրս հանին եզրից։ Հարապետյանն է գնդակով, այդ փոխանցում դարպասապահին, Գրիգորյան, նորից Գրիգորյան, երկար փոխանցում դեպի Հովանիսյանը, կորցնում է գնդակը Հովանիսյանը, Մարսելի ֆուտբոլիստները սկսում են հերթակա գրոհը, բայց Հովանիսյանը ուղղում է իր սխալը, և խլում է գնդակը, Թորոսյանն է գնդակով, փոխանցում առաջ, բայց անհաջող էր։ Նորից Հայրապետյան, Մուսախանյան, մեկ հպումով փոխանցում Գևորգյանին, հարվածն էլ տեղ ունեցավ, բայց բարձր էր։ Գևորգյանի հարվածները այսօր չեն ստացվում։ Մարսելի պաշտպաններն են գնդակով, այդ փոխանցում դեպի առաջ, տեսնենք գերազանց խաղում Հովանիսյանը, Մուսախանյան կենտրոնով ստանում է գնդակը, տարբերակներ աջ կողմում, Գևորգ նորից սխալում է դարպասապահ հարված և հետ է մղում դարպասապահ, գերազանց սևի հեղինակ է դառնում Մարսելի դարպասապահ, բայց Մուսախանյանի հարվածն էլ բավականին ուժեղ էր և ստացված։ Ինքն իր սխալը ուղղեց Մարսելի դարպասապահ Հայրապետյան, Մարսելի դարպասը պաշտպանում է Հրանտ Ստեփանյանը։ Սա իմիջիալոց իր դեբյուտն է և ասեմ բավական լավ տպավորություն է թողում։ Հարված և նորից խոսքից վրա նորից հերթական սեյվն է գրանցում Ստեփանյանը։ Վտանգավոր էր և Մարգարյանը կարողացավ վերջին պահին դուրս գալ և վերցնել գնդակը, Մարգարյան երկար փոխանցում Հովանիսյանին, մեկ հպումը փոխանցում Մուսախանյանին, նորից Հովանիսյան, Հայրապետյան, հարված, Գոր Գևորգյան, գեղեցիկ սև էր ճակերտների մեջ օգուտ Մարսելի ֆուտբոլիստերի գլխով հարված և շեղեր Մուսախանյան, այսա վտանգավոր էր։ Բավականին գեղեցիկ պայերով հագեցած ֆուտբոլ ենք մենք տեսնում։ Կա պայքար, կան վտանգավոր պահեր, կա ցանկություն, կան փոխտիպող սխալներ նույնիսկ, գերազանց սեյվեր։ Գնդակը դուրս է գալիս սահմաններից, դաշտի, Մարսելն է գնդակ մտցնում ներս։ Արդեն ժամանակը աշխատում է ոչ Մարսելի օգտին, պետք է տղաները մի բան մտածեն,
որպեսզի խաղ վերադառնան։ Իսկ իմ կարծիքով մի գոլը շատ բան կփոխի, թե հոգեբանական առումով, թե ավելի ինքնավստահությունը կբարձրանա տղաների մոտ։ Բայց պետք է արձանագրել, որ երկրորդ խաղակեսում դեռ լուրջ պաչենոք այև խոսքից վրա Հովանեսյանը կարող էր հաշվի դարձնել 3-0, բայց չխարվածեց։ Օրած ծրվավ ոտը։ Եվ այսպիսով որոշակի դադարից հետո նորից վերսկսում ենք մեր հանդիպումը Բետիս Մարսել։ Վտանգավոր հարված էր, բայց չեղ։ Դադարի պատճառը այն էր, որ ցավոք Մարսելի դարպասապա Հրան Ստեփանյանը վնասված ստացավ ոտքի։ Հուսանք, որ ոչ մի լուրջ բան չկա եւ մաղթում ենք նրան շուտապույտ առողջություն եւ սպասում ենք արդեն մյուս խաղին։ Այսպեսով շարունակենք հանդիպումը։ Թորոսյան, Հայրապետյան, փոխանցում դեպի Գրիգորյանի, Գրիգորյանը երկար փոխանցում դեպի Մարգարյանին, Գևորգյան, Գրիգորյան, հարված եւ բարձր են թանում գնդակը։ Մարսելը գնդակը կմցնի խաղի մեջ, երկար փոխանցում, բայց նորից Գրիգորյան, խաղթում է արձանագրում մրցավարը, Հայրապետյան, Գրիգորյան, հարկեցին գնդակը, երկար փոխանցում Մուսախանյանին, հարված եւ 3-0 ֆանտաստիկ փոխանցում էր Գրիգորյանի կողմից եւ Մուսախանյանը գլխով Երեք 0 Իսով Մուսախանյանը իր երկրորդ գոլը խփեց այսօրվա խաղում։ Գեղեցիկ էր, բավականին գեղեցիկ էր Բադալյան։ Փոխանցում դեպի Մարգարյանին։ Հայրապետյան։ Գրիգորյան, գերազանց փոխանցում հարված եւ դարպասապա գնդակը դուրս է հանում։ Մարսելն է գրում, բայց խաղաղտում հարձակվող թիմի կողմից։ Մարգարյանը գնդակը փոխանցում է Գրիգորյանին, Հայրապետյան, նորից Մարգարյան։ Գեղեցիկ է խաղում Արմեն Մարգարյանը, փոխանցում դեպի Բադալյանի, հետ փոխանցում Թորոսյան, նորից Բադալյան։ Խլում են գնդակը Մարսելի ֆուտբոլիստները։ Լավ էր մտածել, նորից Մարսելի ֆուտբոլիստներն են գնդակով։ Եվ վերջապես Բետիսի ֆուտբոլիստները խլում են գնդակը, Մարգարյանն է շարժվում առաջ, Մուսախանյան տարբերակ, բացում է Մուսախանյանը, բայց չի ստանում փոխանցում, գնդակին տիրում են Մարսելի ֆուտբոլիստները, նորից Գրիգորյան, Մարգարյան, սխալում է դարպասապա, Գրիգորյանը նորից տիրում է գնդակին,
հետ փոխանցում Մարգարյանին Հայրապետյան, Մուսախանյան, հարված եւ հարվածը շեղեր։ Երրորդ գոլից հետո արդեն Բետիսի ֆուտբոլիստերի մոտ նկատվում է ավելի հանգիստ ֆուտբոլ են խաղում, առանց որևիցե լարվելու։ Ինչպես ասում են, հաշիվը թույլ է տալիս։ Մարգարյանն է գնդակով, աջ եզրում, հաղում է Գրիգորյանի հետ, նորից Մարգարյան, նորից Գրիգորյան, փոխանցում Թորոսյանին, Բադալյան, լավ փոխանցում էր դեպի Գևորգյանին, ափսոս որ Գևորգյանի մոտ չստացվեց կասեցումը։ Մարգարյանն է գնդակով, փոխանցում դարպասապա Մարգարյանին, Թորոսյան, նորից Մարգարյան, խլում են Մարսելի ֆուտբոլիստները, լավ հակակրոյի հնարավորություն ունեն հիմա։ Ոչ, չեն կարողանում, վերջի հարվածին չի հասնում ոչ մի կերպ Մարսելի գրողները։ Իգոր խաղակեսում, եթե չեմ սխալվում, ընդամենը մեկ հարված են կատարել Մարսելի ֆուտբոլիստները, այն էլ շեղ։ Մուսախանյան, Բադալյան, փոխանցում եւ մենակ է դուրս գալի Գևորգյանը, հարված եւ 4-0։ Վերջապես իր գոլն է խփում նաեւ գոլ Գևորգյանը։ Դե ինչ բարեկամներ, հաշիվն դարձավ 4-0 եւ վերջապես իր գոլը գրանցեց նաեւ Գոր Գևորգյանը։ Այսօր շատ բան չէր ստացվում իր մոտ եւ ամեն դեպքում համառությունը տվեց իր արդյունքը։ Թորոսյանն է պայքարում գնդակի համար, կորցրեց Մարսելի ֆուտբոլիստները բավականին լավ դիրքում ստանում են հնարավորություն, կլինի հարված։ Հարվածի ճանապարհին է կանում Հայրապետյանը, չկա խախտում, Մուսախանյան, շարժվում է կենտրոն, փոխանցում Մարգարյանին եւ դարպասապանն է փրկում դրությունը։ Գերազանց է խաղում Մարսելի պաշտպանը, գնդակը պայլով խաղի մեջ, շարժվում են առաջ, 4-3-ի դեմ։ Գերազանց փոխանցում, Թորոսյանն է հասնում գնդակին։ Գերազանց պաշտպան է Թորոսյանը, բայց վերջի պայն սխալ փոխանցում է կատարում եւ Մարսելը փորձում է գրող կազմակերպել։ Բադալյան, Հայրապետյան, Գրիգորյան, Բադալյան, առաջի փոխանցումը չստացվեց։ Գնդակը լքել էր դաշտի սահմանները, Մարսելն է գնդակը մտցնում եզրից։ Թույլ ստացվեց հարվածը եւ Հայրապետյանը տիրեց գնդակին, շարժվում է գնդակով առաջ, Մուսախանյան հետ փոխանցում Մարգարյանին եւ Մարգարյանը երկար փոխանցումով փորձում է գտնել Թորոսյանին, Թորոսյանը Գրիգորյանին, շատ գեղեցիկ գրոհեր, բայց գնդակը Բետիսի ֆուտբոլիստների մոտ է մնում, գեղեցիկ գրոհեր, գեղեցիկ փոխանցում, գեղեցիկ հարված, դարպասապա հետ մղեց հերթական հարվածը, այս անգամ հարվածողը Թորոսյանն էր, իսկ գրոհի երկրորդ ալիքը ավարտեց արդեն Մուսախանյանը իր շեղ հարվածով։
Երկար փոխանցում առաջ։ Եվ նորից գնդակին տիրում են Բետիսի ֆուտբոլիստները։ Շատ հանգիստ առանց շտապելու։ Գրեթե ամեն ինչ այսօր նրանց մոտ ստացվում է։ Եվ խաղը, եւ հաշիվը։ Եզրից կնետեն Բետիսի ֆուտբոլիստները։ Գրիգորյանն է երկար ձեռքով նետում է գնդակը Մարգարյանին։ Ասում է մեկին, փոխանցում Թորոսյանին եւ կորցնում են գնդակը։ Մարսելն է փորձում գրոհել։ Բայց ստացվում 4-ը 3-ի դեմ են։ Կարող են օգտվել այս քանակական առավելությունից հարված շատ շեղեր։ Մարգարյան անցնում է արագության հաշվին մրցակցի պաշտպանին, սպիսով եւ անկյունային, վերջի պահին պաշտպանը դուրս է անում գնդակը։ Սխալ փոխանցում էր Մուսախանյան չասավ գնդակին, սով եւ Հայրապետյանն է դիմավորում։ Փոխանցում դեպի Բադալյանին, Թորոսյան, նորից Հայրապետյան, Գրիգորյան, հարված էր սա ավելի շատ քան ստե փոխանցում, բայց շեղ։ Երկար փոխանցում Մարգարյանի կողմից, Մուսախանյան հարվածը Սուրանկյունից էր, ճիշտ է, բայց դարպասապը ամեն դեպքում հեռացրեց գնդակը։ Գրիգորյանը գնդակը կմցնի եզրից Բադալյան, հետ փոխանցում Մարգարյանին, Մարգարյան երկար փոխանցում կատարում դեպի առաջ, այստեղ Թորոսյանն է, գլխով փոխանցում Մարգարյանին, հարված մոտակա անկյունը, բայց շեղեր։ Մարգարյանն էլ բավականին ակտիվ է այսօր։ Բայց դեռ գոլի հեղինակ չի դարձել։ Հիշեցնենք երկու գնդակ խփել է Դավիթը Մուսախանյան, մեկ գնդակ Դավիթը Մարտիրոսյան եւ Գորը Գևորգյան։ Նորից Գոր Գևորգյանն է մենակ հայտնվում եւ դարպասապա փրկում է դրությունը։ Ուղի դարպասապայի վրա գնաց հարվածը, հերվից հարված, այս անգամ արդեն Գրիգորյանը փորձեց և բարձր ստացվեց հարվածը։ Առաջինը Հայրապետյանը ասնում գնդակին, Մարսելի ֆուտբոլիստը դեք ստացվի, գոնե մեկ գնդակ հետ բերել, Մարգարյան, շարժում է կենտրոն, հարված և շեղել։ Մարսելն է գնդակով, սխալ փոխանցում, Թորոսյան, և կորցնում է Թորոսյանը գնդակը, բավականին լավ հնարավորություն է Մարսելը կրճատելու հաշվի տարբերությունը, բայց չի ստացվում փոխանցումը, գերազանց խաղում Բադալյանը,
Նորից Մարսելն է գնդակով։ Եվ այսպիսով հանդիպումն ավարտված է։ Բետիս Մարսել գերվստահ հաղթանակով Բետիսի 4-0 հաշվով։ Այսօր այսքանը, ստեսություն բարեկամներ, բարի գիշեր։